Բարի երեկո։ Վաղուց հանդես չեմ եկել, մտքերս ձեր հետ չեմ կիսել, իմ հարգելի բարեկամներ, հարազատներ։ Որովհետև սուտը ամբողջովին ողողել է մեր մթնոլորտը։ Սուտը 18 թվականից դարձավ մեր ուղեկից։ Եվ հիմա 14-ը տարբերին շատ դժվար է։ Այդ իմ քայլականները, եթե ինչ-որ մի թեմայով սկսում են խոսալ, գալիս կանգնում են պատի առաջ, ու այդտեղ իրենք մի հատ գեղեցիկ բառ ունեն, ու դա պետական գաղտնիկն է։ Այսինքն, ամեն ինչ այդ պետական գաղտնիկ բառով վերջակետ են դնում իրանց մտքերին։ Պետական գաղտնիկ Ադրբեջանում չկա։ Ալիևը պարզ ամեն ինչ իր ժողովրդին ասում է, մեզ էլ ասում, և պարզվում է, որ այդ մարդը ամեն հարցը բաց է, բաց դնում է իր ժողովրդի առաջ, և մեզ ասում են, մի հավատացեք, սուտ է, կեղծ է, իտովում պարզվում է, որ ամեն ինչ ճիշտ է։ Մեր մոտ լրատվությունը կառավարության կողմից, ինֆորմացիան փակ է, որտեղ ասելիք չունեն, ոչ էլ անելիք ունեն։ Ուղղակի ընկել են երկրորդական հարցերի շուրջ, պրոբլեմներ են հորինում, պրոբլեմների լուծումներ են մշակում, այդ ներքին հարցերով են զբաղված, իսկ արտաքինը բառից բուն իմացտով բացեթող վիճակում է։ Կգնանք, կկռվենք, պետ լինի, ինչով ես կռվելու, ընկեր ջան, դու չես գնալու կռվելու, գնալու ես զոհվելու, այսինքն դու չես գնա, իմ քայլականները ուղարկող են, գնացող չեն, հավայի խոսացողներ, ոչ մի հարցի պատասխան չունեն, ոչ մի ջանցքի հարցով, ոչ ճանապարհների հարցով, ոչ Լաչինի հարցով, բառից բուն իմաստով անտեղյակ են, թողել են Ալիևի հույսին, հեսա ժամկետները լրանումա, չգիտեն ինչ խոսան ժողովրդի հետ, էլի մի բանով պետք է խաբեն ու վերջակետ դնեն դոլարի ուրսի հետ ներքին հարցերում, գյուտ են ինչ-որ համել, դոլարը ինքանա շատացել Հայաստանում, որ արժե ձրկվել է, դոլարը արժե ձրկվել է, իր շատ լինելու պատճառով, բայց ինչն է պատճառը, որ բանկերը դոլար ու եվրո չեն տալի ժողովրդին, եթե շատ ա ու արժե ձրկված ա, էժան տվեք ժողովրդին, չեն տալիս, եթե դիմումներ գրես, պետք է ինչ-որ չգիտեմ, ինչ թղթեր լրացնես, որ դու կարողանաս հաշիվ բացել, ռուսական փող տալիս են, բայց դոլար ու եվրո այդ ամպիտան փողը իրանց ասելով չեն տալիս, կուտակում են, իբրև մեծ գյուտ արեցին, որ ոչ թե դոլարի կուրսն ա ընկել, այլ դրանն ա արժևորվել։ Դու պատկերացնում եք, չէ, ինչ ա կատարվում պատերազմական այս վիճակում, դրամը արժևորվում ա։ Եվ ռուսականն էլ ա, ասեմ ձեզ, սա կեղծ թիվ ա, ռուսական արկ ու վաճառքի տարբերությունը, մի բանկում այսօր տեսա 5-7 արկն ա, 7-1 վաճառքը, մյուս բանկում 6-3 արկն ա, 6-6 վաճառք, այսպիսի տատանումներ, ով ա տեսել, սա ինչ, սա բառից բուն իմաստով խաբեություն, սուտ, սպեկուլյացիա, ժողովրդի ուղղակի կեղեքելու և այստեղ ընտեղ բարեգործական միջոցառումներ կազմակերպելու համար։ Տնտեսությունը իբրև այնքան ա զարգացել մեր մոտ, որ այդպիսի բան 30 տարվա ընթացքում չի եղել, պատկերացնում եք, չէ,
Իսկ մենք մեր աշխատավարձով ոչինչ չենք կարողանում գնել։ Իմ քայլական ունենք մեր հիմնարկում շատ են, համարյա թե բոլորը, բացի 1-2-ից։ Բոլորն էլ հիմնականում գողացողներ են։ Ու աշխատավարձը այդքան էլ չի դարձրում։ Ասում են, եթե աշխատավարձը բարձրացնի, ինֆլյացիա կառաջանա երկրում։ Իսկ այսօր մեկը նստած ասում է, այ մարդ, թոռանս դեղ ա, փող չունեմ, փող որտեղ ստամ։ Դոլարի կուրսով աշխատավարձ են տվել, մոտ մի 30-40 հազար պակաս։ Էլ չուզեցի ասի, որ լրիվ քեզ վճարեն, ինֆլյացիա կառաջանա։ Պատկերացնում եք, չէ, այդ մարդիկ հիվանդագին ինչ-որ տենդագին բան ունեն Փաշինյանի նկատմամբ, այս կառավարության նկատմամբ։ Սա ինչ-որ տեղից հրահանգված, ինչ-որ տեղից հատուկ ցուցումներ ստացած ժողովուրդ է, այդ 600 հազարը։ Ու ենթադրենք կեսը, այլ մյուս կեսն էլ ուղղակի չգիտեմ ինչի տակ գնաց է քվեարկելու։ Միշտ կարկանում են, որ հողերը տված էր, հողերը հանձնված էր, ինչ թերություն կա, այսինքն դա իրանց համար թերություն չի։ Փաշինյանը իրանց ասելով, Փաշինյանը եկավ և արեց այն, ինչ որ պետք է արվեր, ընդհանրապես տասնամյակների ընթացքում, կամ չարվեր, պարզ չէր, թե հետագայում ինչ ա լինելու։ Այդ մարդը եկավ, ուղղակի իրան թվաց, թե խաղաղության Նոբելյան մրցանակ պետք է տան, սա ձեզ, սա ձեզ, սա էլ ձեզ, ժողովուրդ, դուք եկեք ես կում, դա ադրբեջանցիների տներն է, դա ադրբեջանական հողա, եկեք, ուր եկեք, ուր գան, այդ մասին ընդհանրապես իրան չի հետաքրքրում։ Որտեղ որ մի քանի ամիսով տեղավորել են, հիմա ինչ-որ սեփականը վաճառել են դրանք, էլ իրար մեջ, հիմա էլ հանում են ժողովրդին, գնացեք, որտեղ ուզում եք ապրեք, այսպիսի խայտառակ վիճակը Հայաստանում։ Մենք խայտառակ ժողովուրդ ենք դարձել։ Մեր այս գյոզալ ժողովուրդը, ադրբեջաներին հիմա կասեն ադրբեջանական բառ ասեց, հիմարները կասեն էլի, այս հոյակապ ժողովուրդը դարձավ մի հատ, լրիվ չի դարձել, բայց ճանապարհինը, մի հատ հիմար ժողովուրդ։ Զորահավաքի մասին, այս զորահավաքը սա ոչ թե ինչ-որ զենքին տիրապետելու կամ թե չէ ինչ, ուղղակի հավաքա, գլխականակապել։ Երբ որ լարվածություն ուժեղանում է, հնարավոր է դնեն կրակի տակ գլուխները, զոհեր են պետք, զոհեր են պետք, որպեսզի հետո նորից ձեռքերը վեր բարձրացնի Փաշինյանը, ասի հանձնվում եմ, ես էլ ձեզ, ձեն էլ ձեզ։ Քաղաքացիական հագուստով նստացնում են, ավտոբուսներ ուղարկում են, ուր են ուղարկում։ Մեր ֆրոնտը արդեն Երևանի մատույցներում է, այդ հագուստով առանց զենքի ուր եք ուղարկում։ Այն կոմատում հակցրեք, զենքը տվեք, ով ինչի տիրապետում է, չնայած դուք բացի ավտոմատից ոչ մի բան չունեք, տալու նոր ուղարկեք մարդկանց, այն էլ ոչ թե մեծ ավտոբուսներով, այլ փոքր ավտոբուսներով, 5-6 հոգու, տարբեր դիստանցիաներով ուղարկեք, անգամ կարելի է քաղաքացիական մեքենաներով ուղարկեք, որ ճանապարհին վերևից չխփեն։ Հիմա որ հարցնես, ասես, ինչ զենք ունեք, որ Ադրբեջանի դեմը տապ առնեք և մի բան էլ հարցակվեք, կասեմ պետական գաղտնիքա։ Դուք հավատում եք, որ անենց զենք ունենանք մենք, որ Ադրբեջանի դեմն առնենք, միլիարդավոր գումարներ են պետք դրա։ Իսկ ով մեզ կտա այդ զենքը։
Ոչ ոք։ Ինչ վերաբերում է ռուսները դավաճանեցին, ռուսները այդ խաղապահ զորքը նա ոչ մեկի կողմը իրավունք չունի պահելու, ոչ հայերի, ոչ այլ ադրբեջանցիների։ Նա ուղղակի միջնորդի դեր է հանդիսանում, պրոբլեմները լուծելու։ Մարդ փախցրեցին, բան արած են, նրանք կարող են գնալ ետ բերել, բայց ոչ թե մեր համար կռիվ տալ։ Խաղաղության երաշխավորը, այո, մինչև պատերազմի սկսելը, այդ նա երաշխիք չի տալիս, որ պատերազմ կարող է սկսի կամ չսկսի, դա նրան չի վերաբերվում։ Այդ խաղաղ պայմաններում նա իր գործառույթը գիտի, այնպես որ այդ հարցում են ռուսներին քիչ կապեք, որովհետև դա նրանց գործառույթը չի, և պետք է հասկանալ վերջապես այդ բանը։ Նույնն էլ Փաշինյանն է շահարկում, դուրը չի գալիս, ինչպես են գործում ռուսները, իսկ Ալիևի դուրը շատ լավ էլ գալիս է։ Այդ ինչի՞ Ալիևը գոհա դու գործ։ Ալիևը ամեն ինչից բոլորից գոհա, ու ամեն ինչից բոլորից դժգոհ ես, ինչի համար, չեն հավատում քեզ, խաբել ես բոլորին, հա, Իրանի հետ ինչ-որ բաներ ես պայմանավորվում, գալիս ես տեղ, ռուսը ասում է, չհամարձակվես, թղթերը գցում ես մի կողմ, Միացյալ Նահանգները զենքը առաջարկում է ժանգնով ու բարձրորակ, ասում ես դե եկավ, խոսած գնաց էլի, որովհետև ռուսը ասել է խելոք կպահես քեզ, կտամ, կտամ, չեմ տա, չեմ տա, այսինքն գերության մեջ գցեցիր քեզ ու ամբողջ ժողովրդին։ 18 թվականից մինչ օրս մենք չգիտենք ուր ենք գնում, բայց դեպքերը այնքան արագ են զարգանում, որ չենք հասցնում կենտրոնանալ և ինչ-որ մի բան ձեռնարկել, այսինքն Փաշինյանը պետք է դեռ միազնյա կառավարում անա, ոչ նախարարներն են իրան հետ արկում, ոչ ոք, բարիսպուն իմաստով, կոմունիստներին տվեց անցավ, գալիս կարտմաովա կողմովա դեմ ձեռնպա չի էլ նայում, անցավ, մի հոգի ինչ-որ մի ժամանակ, թե անցյալ տարի ձեռնպահը մնացել, այսօր բանտերում արդեն, մի տարի է բանտում արդեն։ Փաշինյան, քո հետով պետք է հաշվի նստի, եթե դու սահման չունես, քո դռները բաց են, Պրախադնոյ դվոր, Իրանն է պայքարում իր համար, որ չկտրվի այդ ճանապարհը, թուրքերից կախման մեջ չլինի, մեղրի եք ասում, ինչ եք ասում, դա վաղուց այդ ճանապարհը կա, դա Արաքսի ու Փշալարերի արանքն է ընկնում, և ռուսը հենց այդտեղից էլ ճանապարհ ուզում, որովհետև խոսք ա տվել թուրքերին, խոսք ա տվել, չէ որ ինքն էլ Ռուսաստանը լիքը պրոբլեմների մեջ ա ու կախվածության մեջ Թուրքիայից, Սև ծովում, Բոսֆորի նեղուցի համար, եթե թուրքը դա փակեց, Ռուսաստան չկա այլևս։ Հիմա այսպես մեր հողերն ու գյուղերը տալով, ախր մենք չգիտենք ինչ ա տալու, ինչքան ա տալու, այս մարդը չի խոսում, հիմա էլ ճանապարհներն ասում է խնդրեմ անցեք, որ ճանապարհով ուզում եք անցեք, մեղրը կարքով ամեն ինչով, իսկ կարքը դա մուծումն է, թուրքը փողքը մուծի քեզ, թուրքը տա բեռը ստուգել, իսկ եթե գա ստուգելու հարց, ռուսը կասի էլ մի հատ ես կո մարիա, ես դուր դարար, ստուգելու պետք ունի, ես կստուգեմ, կամ չեմ ստուգի, էդ իմ գործն է արդեն, դու ես գնա սահմանները էլ մի հատ գցի, դու մետ որտեղ ես տամուժնյա դնելու, ու սահման չունես, որտեղ ես դնելու տամուժնյա, որ գցի վրա, որ գյուղի մոտ, որտեղ էլ դնես թուրքը ասելու է դա իմ գյուղնա, դա իմ հողնա, մեր Երևանի մատույցներում դիր,
Ես վերջերս Նարիշկինը եկավ Հայաստան, Միացյալ Նահանգների ցերուի շեֆը եկավ, եւ էլի մի երկու հոգի Եվրոպայից եկան, ինչ խոսացին, ինչ պայմանավորվեցին, անհայտ է։ Բայց ուզում եմ մի բան ասել Նարիշկինի հարցով, որ ամբողջ 44 օրյա պատերազմի ժամանակ Նարիշկինը Ադրբեջանի Մոսկվայում թուրքական բաղնիկներից դուրս եկել, սաունաներից դուրս եկել, ռեստորաններից դուրս եկել, ամբողջ օրը նրանց հետ գերուխումի մեջ ա եղել։ Դուք տեղյակ եք դրան, դուք այդ տիպի մարդու հետ ինչ որ հարց եք ուզում լուծել, հա՞։ Այդ մարդը բոլոր տվյալները հաղորդել ա։ Դուք պատերազմ եք ուզել, պատերազմ էլ ստացել եք, ոչ թե Ալիևն ա ուզել ու ստացել։ Ռուսն էլ պատերազմ չի ուզել, ռուսը ասել ա՝ եղբայր, արի ես հարցը դնենք, տարիներով քննարկում, քննարկում ա, մի անգամ էլ քննարկենք ու լուծենք վերջնականապես։ Ալիևը պատրաստվելա, գնա գալիս են, իհարկե նրա զենքի երևի 80% նախատեսված ա Իրանի համար, այստեղ Թուրքիան եթե ձեռ չմեկներ այդ բայրակթարերով, հնարավոր ա ուրիշ ելք ունենար, բայց էլի չեմ հավատում, որովհետև զենքը ռուսի տիրապետության տակ է, նա դուռը բացում, ասում ա էս վերցրա, էն վերցրա։ Իհարկե Պուտինին արհամարելուց հետո այդպես էլ պետք ա լիներ, հիմնական պատճառը մեր պրոբլեմների հյուր մեծարգո հյուր ընդունելու, մեծ տերության հյուր ընդունելու խայտառակ ձևն էր, լակոտին անգամ անծանոթ մարդուն մարդ այդպես չի դիմավորի, ինչպես Պուտինին դիմավորել, և նա մուրը պետք ա հանել, մինչև վերջ հանելու է, Փաշինյան, մինչև վերջ, մինչև քո մահը չտեսնի Պուտինը խայտառակ ձևով, նա չի հանգստանա ու մեզ հանգիստ չի թողնի։ Եվ վերջապես ընդդիմության մասին, այս ընդդիմություն իրանք են իրանց վրա այդ անունը դրել, այդտեղ ընդդիմություն չկա, դա հին էլի են թալանչիների, որ աջու ձախ հանգիս հատուկ թալանի համար բարձր օղակներ մտած մարդիկ են, աղբերություն էլ դրանք են, դրանք էլ հարց լուծող չեն, հարց կլուծեին են ժամանակ, եթե մնային, եթե Սերժ Սարգսյանը մնար, թեկուզ թալանչի էին, բայց հարց կլուծեին։ Ես մեր ժողովուրդը Ղարաբաղի ո՞նց է գալու լցվի, ուր ա գալու, ուր անոթևան, ուր պետք ա գա, փողը ինչ կապ ունի կտուրի հետ, բնակարանի հետ, այդ ձեր տված փողը ինչ կապ ունի դրա հետ, 10-15 միլիոն փող եք տալիս, ես դեմ եմ տները այրել, ուղղակի սիրտը ցավում ա, որ այրում, բայց ձեր տված գումարը, դա ինչ հատուցում ա, այդ մարդը փողը ինչ անի, այդ փողը հերիքի, որ նա թքի ու գնա Եվրոպա կամ Ռուսաստան իրա գլուխը պահի, մի նորմալ երկիր, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, գնան մարդավարի ապրեն, ձեզանից պրծնեն, պրծնեն այ մարդ, այդ մարդի ոնց կարելի ա էստեղ էս գյուղից էն գյուղ, էն գյուղից էն մյուս գյուղ, հետո պարզվում ա, որ նախորդ կառավարությունը գիտեր դրանք հանձնած են, հիմա էլ այդ Երասխի մոտի Տիգրանաշենն ա, թե ինչի եք այդ գյուղի անունը Տիգրանաշեն դրել, Տիգրանակերտ, ով ա կառուցել այդ գյուղը, Տիգրան Մեծը, հիմարություն հիմարությունների վրա, դա էլ ա ուզում թուրքը, մի բանի դիմաց կարող ա, և արդեն
ստորագրված է, որ պետք է հանձնվի։ Մի օր էլ այդ մարդկանց ասեն, դուրս եկեք այդ ճանապարհն էլ իրանց են էլ, մենք ենք մաքս, մենք Հայաստանի բոլոր ճանապարհների վրա Երևանից դուրս մաքս ենք մուծելու։ Ադրբեջանցիները կանգնելու են, մաքսակետ դնեն։ Կգա այդ օրը։ Ամեն ինչ բերում է դրան, տրամաբանորեն այդպես է ստացվում։ Մենք սահմանապահներ ունենք, ոչ Թուրքիայի կողմը ունենք, ոչ Ադրբեջանի։ Մենք սահման չունենք, ընկեր, դա Ռուսաստանի սահմանն է։ Այ որ հեռացավ, այն ժամանակ կպահեք սահմանը։ Տեսնենք, մարդ կա, որ երիտասարդ մնացել է, որ գնա սահման պահի։ Դուք տեսնում եք ընդհանրապես զորավարժությունները արտասահմանում տարբեր երկրներում, ասիական, եվրոպական, լատինամերիկյան, ամերիկյան, չինական, նրանց զորավարժությունները դուք տեսնում եք։ Տեսնում եք, ինչպես են զինվոր պատրաստում։ Համ լավ զինվոր են պատրաստում, համ էլ հոյակապ զենքեր են տալիս ձեռները։ Մի խոսքով էս հեղափոխություն կոչված է, բան դուրս չեկա դրան, սա ուղղակի կցել էր նշանակում, ժողովրդին կցել, 600 հազարը, դա չգիտեմ ինչ կրոնի ժողովրդ էր, բայց որ սեկտանտներ են, դրանում ոչ մի խոսք, հրահանգներ ստացող ժողովրդ, եթե մի սեկտայում 1000 հոգի, 2000 հոգի մարդ լինի, մի ղեկավար, պարզի որ հրահանգը պետք է կատարեն, նրանց մոտ դրվածք է այդպես է, ու բոլորի բերանի թեման նույնն է, բոլորը նույն կերպ են, նագլի ձևով ուղղակի ենթարկվում են իրանց ոժգին, Նիկոլ Փաշինյանի, բայց վերջնակետը ուր է, անհայտ է, դրանք փակ սեկտա, դա փակ ընկերություններ են, մենք չգիտենք ուր են տանելու դրանք մեզ, դրանք չկրվող, պատերազմի դեմ ժողովուրդներ են, ասում են, եթե մեզ պիտի սպանեն, ուրեմն ասու ուզածովը։ Մանվել Գրիգորյանին շարքից հանելով, բանակը ուղղակի հեղինակը զրկելով, սրան հանելով, նրան իբրև թե դատելով, սուտ ձևով ազատելով, եկեղեցու դեմ, այդ ամբողջովին բնական